ինչ վերաբերում է վերջերս հրապարակված ընտիրական գործին, սպանության վերաբերյալ, որը բացահայտման արդյունքում պարզվեց նաև համապատասխան միջազգային կոմիտեի պաշտոնական անձի գործողությունները անմիջական կանխարգած չխախտելու ասեմ, այս քայլերից վերաբերյալ հաջողություն։ Ուրեմն ասեմ, որ այս իրական գործով նախատեսումը Լոռու մարզի քաղաքական վարչությունը մաղարվել է եւ մեծանական եզրակացության գործ ուղարկվել է դատախազը։ Եվ դատախազը չի հաստատել մեծանական եզրակացությունը, տեսել է խնդիրներ գործի քննության լրիվությունը, բազմակողմանությունն օբյեկտիվությունն ապահովելուցն եւ ուղարկել է դրա ճիշտ նախատեսություն։ Եվ դրա արդյունքում իմ կողմից քաղաքական գործի բարույթը վերցվել է Լոռու մարզի քաղաքական վարչությունից եւ ուղարկվել է քաղաքական կոմիտե, որը նախաքննությունը հետագա վարչությունում իրականացնելու առաջարկով, որը բավարարվել է եւ մենք այս բացահայտումները ըստերության ունեցան քաղաքական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քաղաքական վարչությունում կատարած քննության արդյունքով։ Ինչ վերաբերում է այդ գործի ընթացքում պաշտոնական անձանց հնարավոր անձավոր մասնակցությունը, ապա այդ փաստով է ձեզ հայտնի հարուցված քաղաքական գործ, ունենք արդեն մեկ մեդալ, ունենք ձերբակալված եւս մեկ պաշտոնական անձ եւ քաղաքական գործով իրականացվելու է բազմաթիվ քննություն։ Հնարավոր բոլոր անձանց ներգրավվածությունը ամեն ինչ արել ենք բացահայտելու համար։ Ցանկացած երկու ով դրանում համապատասխան մասնակցություն ունեցած։